Սամոս 19 Երկինքը Աստուծո փառքը գբատմե ու երկինքի հաստատությունը անոր ցերքերուն կորձերը գծուցնե օրը օրին գահիտնե խոսքը ու քիշերը քիշերին գծուցնե գիտությունը չգա զորույց ու չգան խոսքեր անոնց ցայնը չի լսվիր բայց ամեն երգիր ելավ անոնց հնչյունը ու մինչև աշխարհի ծայրը անոնց խոսքը անոնց մեջ արևին համար վրան մգանքնեց անիկա իր արաքաստեն ելած Փեսայի բես է հզոր մարդու բես իր ջամփան վազելով գուրախանա անոր ելքը երկինքի ծայրեն է ու անոր շրջանը մինչև անոն ծայրերը եւ անոր դակուտենեն փամմաչի ծածկվիր Տերոջը օրենքը գադարյալ է հոգին գնորոք է Տերոջը վգայությունը ճշմարիտ է դքեդը իմաստուն գնե Տերոջը կանոնները շիդագ են սիրտը գուրախացնեն Տերոջը բադվիրանքները բայձար են աչքերուն լույս կուդան Տերոջը վախը սուրբ է հավիդյան գմնա Տերոջը տադաստանները ճշմարիտ ու բոլորովին արդար են Ցանգալի են, անոնք ոսկի են ու շատ փորձված ոսկի են Մեղրեն անուշ են ու խորիսխե գաթած մեղրեն Քուծարատ անոնց մով գխրադվի ու զանոնք բահելուն վարձքը շատ է Ով գրնա միտք առնել իր հանցանքները Ծածուկ մեղքերեն ով դերզիս մակրե Ամպարդավա մեղքերեն ալ բահե քուծարատ Թող անոնք ինձի չդիրեն Այն ադեն ամմեղ գլամ ու գմակրվիմ մեծ անորենութեն է Բերնիս խոսքերը ու սրդիս խորուրդը Քո արջևդ ընդունելի լան Ով դեր իմ վեմես ու փրկիչս Կես պարացած տացիրուտեր Սրդերտաց մինձաղիգներ ձեր Աչևարեկան ձեր Մեղած ամբեր թախից հարի Մուտքը հասկացներ անհետին Պետիչ էր ճամբուջյան անցյալ Հեցուց լույսով մեզ անշեջ Ձերած կործեն աշխարհամայն, կեզ բոլոր է պարապան Աստեր լեշտակ շուզը տանցայն, գեծոնոն վերջատուչան Հաշտեր բուրակներ ներծորեք, նաշուն մարկեր ուզվածոր Գետոտ աշկիզից գունագեր, ոչտան ներծն Մեծ և չախումբին արավոտյան աստերուն Սիրո հարգիր է վրաներ գավ է և հայրուչյան սեր Ոնվար աչև կավցը հնձուչյան բայկանի մեջ հաղթական Ռախիրած եկ նուրախ ետնի ծնձուչյան եկնարևի
Ասո Սուրբ Խոսքեն գլսենք հատվածը առնված Մարգոս Ավետարանեն Ավետարան ըստ Մարգոսի առաջին գլուխ 9-րդ համարեն մինչև 10-րդ համարը Այն օրը Հիսուս Գալիլեայի Նազարեթեն եկավ ու Հովհաննեսեն մգրդվեցավ Հորդանի մեջ Ջուրեն ելելուն պես երկինքը բացված տեսավ եւ հոգին աղավնի պես որ իր վրա գիչներ Եվ ցան մի եկավ երկինքեն որ գսեր Տունես իմ սիրելի որդիս, որուն հավներեմ։ Անգե հետո հոգին անաբադը հանեց զանիգա։ 40 օր հոներ, անաբադին մեջ, սադանեն փորձված և կազաններու հետեր, ու հրեշտակները իրեն սպասավորություն գնեին։ Այս է Աստծո սուրբ և պատվական խոսքը, օրհնի Ալլահ մեր կյանքերուն համար։ Ամեն։ Անգամ եւս կողջունեմ ձեզ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի սուրբ եւ պատվական անունով եւ կմաղթեմ ձեզի օրհնյալ գիրագիմը 16-րդ թարու փանաստեղծ եւ գեղերական Ջոն Դոն ունի գարչ բայց միաժամանակ դերևս ծանոթ փանաստեղծությունը հետեւյալ խորակրով ոչ մեկ անց գղզի մնե Եվ այս փաստեղծությունը կսկսի հետևյալ երկու դողերով ոչ մեկ անց մեգուսացած գղզի մնե այլ բոլորս ցամաքամասին մեկ մասը կգազմենք Արդյոք այդպես է այսօրուն արդյոք այդպես է այսօրուս եւ դերես ավելի ճիշտ պիտի ասել անցնող մեկ դարվան ընթացքին Դարբեր այդներով սկացինք, թե ցամաքամասեն շատ հերու ենք, գղզիացած կյանքեր գապրինք, անչադված ենք մեր սիրելներեն, հարազատներեն և ընդհանրապես մարդկութեն է։ Այս վիճակը ոչ միայն անմարդկային է, բայց նաև մեզ գտնե մարդահրավերներու և ավելին փորձություններու թիմաց։ Չղային գթարնանք և անդեղի բորդկումներու դեղի գուդանք։ Մեր առանցության մեջ քեշ խորուրդներ և քեշ սովորություններ երբեմն կզարկացնենք։ Անաբավության վախի բահեր գաբրինք։ Մենք մեզի կհարցենք հաց պիտի գնանք ապահովել, ամսական եկամուտը պիտի փավե, մինչև ամսուն վերջը Ասված չնե, եթե հիվանդանանք, արդյոք հիվանդանոցը դեր պիտի գտնենք, մենք մեզի համար, և ասված չնե, մեր սիրելներեն մեկուն համար։ Շատ իրական մտահոգություններ են ասոնք, բայց այս շատ էական, շատ հիմնական մտահոգություններուն գողքին առանցության մեջ նաև կնեղանանք, որովհետև գսկանք, թե մեր կյանքերը գանցնին ու գերթան աննկատ։ Մարդ չկա մեր շուրջը, որ նկատե մեզ, գնահատե մեզ, մեր ներկայությունը, դարներ անթադ սորվեցանք, աշխատեցանք, հավաքեցինք և հանգարց մեր շուրջը մարդ չկա, որ կետ դերևս մեր մեկ գրածին կամ ըսածին համար, այսպես չագերդյալ ծափահարե մեզի և մենք ըսկանք, որ բիդանի էակներ ենք։ Երբ կղզիացած կյանքեր գաբրինք, կսկսենք նաև մեր ինքնության մասին հարցումներ ունենալ։ Արդյոք բարձաբես թիվ մնենք աշխարհի դարբեր վիճակագրություններու ցանկերուն վրա, հոս հիվանդանոցներու ցանկին վրա և կամ սքավորներու, հոն գարիքավորներու և կամ առանցիններուն ցանկին վրա։ Շատ բնական է այս, որովհետև մեր ովը լալը, մեր ինքնությունը գցևավորվի հարաբերություններու ջամփով և առանցության մեջ այո կսկսենք հարց տալ մեր ինքնության մասին։ Հարաբերություններ ոչ միայն մեր ներկա օրերու մեջ, այլ նույնիսկ մեր ծնանելեն առաջ ունեցած մեր պատմական կապակցություններուն առնչությամբ։ Ով ենք մենք։
հայ, լիփանցի, լիփանահայ, այս կամ այն ընտանիքին մեկ անդամը, կամ անոր բակմության մեկ օղակը, զավակը, հայրը կամ մայրը։ Եվ անգեղձը լանք, ինչն է, որ ամեն բանը ավելի ուշքնությամբ կհաստատե մեր ինքնությունը, մեր ովլալը, եթե ոչ նման ծանր վիճակներ, փորձության բահեր։ Հանքի սոյորու մեջ թյուրին է մտածել, ես լավ հայ եմ, կամ մտածել, ես պատասխանատու քաղաքացի մնեմ, եւ կամ ես բարդաջանած զավակն եմ, կամ ծնողքը։ Բայց երբ վիճակները կձանրանան, կարծեք միայն այն ադեն հայտնի գլա, թե մենք իսկապես ով ենք, մենք ինչ է կազմված ենք։ Մեծ բահքի առաջին գիրագին է այս։ Բահ կգոչենք, որովհետև մենք մեզ 40 օրու համար որոշ ուտելիքները ետ կբահենք։ Այս եկեղեցական սովորությունը հիմնված է ավետարաններուն վրա, հոն նշված Տեր Հիսուսի անաբադի մեջ ունեցած փորձառության վրա։ Եթե նշմարեցիք Մարգոս ավետարանիչ Մատթեոսի եւ Ղուկասի դարբեր, գիհիշե այս թեփքը, բայց ծոմաբաության նյութը բնավ չներ։ Մարգոս ավետարանիչ նույնպես եւ Մատթեոսի եւ Ղուկասի դարբեր չի նշեր, թե սատանան ինչերով կփորձե Տեր Հիսուսը։ Անբարձրապես գիհիշե, թե 40 օր հոներ Հիսուս անաբադին մեջ սատանային փորձված եւ քազաններու հետ էր։ Բայց ավելի հետաքրքրականը այս է, որ այս երեք ավետարաններն այս փորձության օրերը ուղղակի կապված են Տեր Հիսուս Քրիստոսի մգրդության հետ։ Մգրդություն։ Եկեղեցին հիմնական խորհուրդներն մեկը, ուր մգրդվողը նոր ինքնության կդիրանա։ Ինչ է այս մանուկին քրիստոնեական անունը կհարցնե հովիվը։ Մգրդութեն առաջ այս մանուկը կամ այս անձը իր ծնողքին զավակներ, իր ընտանիքին անդամը։ Իսկ հիմա Քրիստոսի մեծ ընտանիքին անոր մարմնին նոր անդամն է։ Անդամը, որ իր ընդհանրապես կյանքին եւ մասնավորապես հավատքի կյանքի ընթացքին պիտի մեծնա, բայց պիտի ունենա բահեր, ուր իր հավատքը պիտի ենթարկվի փորձություններու, ինչպես մենք այսօր։ Այս մգրդվողը Քրիստոսի մարմին անդամն է, որ որոշ հասութեն ետք դարվան այս եղանակին իր ազատ կամքով գորոշ է առանցանալ եւ իր անձը գդրել կյանքի էական պետքերեն, սնունդներեն, որբեսի իր որու պատկանիլը, ով լալը, ինչ է շինված լալը, հայտնի լա, իրեն։ Մարգոս ավետարանիչ մնացյալներուն հետ կնշե, որ Տեր Հիսուս մգրդության ճուրեն դուրս քալուն պես, երկինքը բացված կտեսնե եւ հոգին աղավնիի պես, որ իր վրա գիչնե, եւ գլսե երկինքեն ցայնը, որ գսեր, «Տուն ես իմ սիրելի որդիս, որուն հավներեմ»։ Ավետարանիչը Տեր Հիսուս Քրիստոսի մգրդության մեջ եւ անոր հետ գահայդարե Տեր Հիսուս Քրիստոսի ինքնությունը։ Ավետարանիչը Տեր Հիսուսի փորձությունը ուղղակի օրեն կգաբե իր ինքնության հետ եւ փորձություններու բացմության մեջ են ցույց կուտա անոր իսկական ինքնությունը։ Այս 40 փորձություններով լեցուն օրերու բացմությունը առաջինը գլա Տեր Հիսուսի համար, բայց ոչ միակը։ Անմինչև խաչ հասնելը զանազան արիտներով կփորձվի, կմերժվի, նույնիսկ իր աշակերտներեն եւ առանցության դժվար բահեր գաբրի, խաչեն առաջ, բայց նաեւ խաչին վրա գսկա թե նույնիսկ ասված զինք լքած է։ Բնական մարդկային զգացումը 5 դագարանի մեջ հոբ
իր ցաներ փորձառություններուն մեջ հետևյալ խոսքերը գարդասան է։ Բայց ահա թեպի արևել կերտամ ու անիգա չերևնար, այսինքն ասված չերևնար, եւ թեպի արևմուտք ու զանիգա չեմ նշմարեր, թեպի հյուսիս կերտամ ուր ինք գկործե, բայց զանիգա չեմ գնար թիդել, հարավային գոմը գբահվի ու չեմ գնար տեսնել զանիգա։ Ուր է ասված մեր դգարության, նեղության մեջ, ուր է ասված, երբ փորձություններով լեցուն օրեր գաբրինք մեր առանցնության մեջ։ Հոբ, որ առանցին էր եւ գսկար թե իր երեք ընկերներն իսկ չեն հասկնար զինք, այս ծանր խոսքերեն յետք գաբելցնե եւ գսե, ասված երբ զիս փորձե, ոսկի բես պիտի ելլեմ, ոտքս անոր քայլերուն վրա հաստատվեցավ, անոր ջամփան բահելով չմոլորեցա, անոր շրթունքներուն բադվիրաններեն չզադվեցա, անոր փերնին խոսքերը իմ բիդույքես ավելի բահեցի, անոր փերնին խոսքերը իմ բիդույքես ավելի բահեցի, մեծ բահքի խորուրդը քեղեցկորեն գարձեք այս խոսքերուն մեջ կամփոփվին, անոր փերնին խոսքերը իմ բիդույքես, իմ գերագուրես, իմ էական պետքերես ավելի բահեցի։ Կամ ինչպես Տեր Հիսուս փորձության դիմաց գահայդարե եւ գսե, ոչ միայն հացով գաբրի մարդ, հաբա այն ամեն խոսքով, որ Աստծո փերնեն գելե։ Այս օրերը փորձություններով լեցուն օրեր են, որոնց դիմաց կրնանք դգարանալ եւ ինալ, բայց կրնանք նաեւ այս մեծ բահքի շրջանին հիշել մեր ինքնությունը եւ վերադառնալ անոր, որ կպատկանենք, որուն անով գանչված ենք, որուն զավակներն ենք, վերադառնալ անոր, որ փաթ ցերկերով քրգեց դուն վերադարձող անարակ որդին եւ ներեց ուրացող Պետրոսին եւ շնորհեց իր Սուրբ Հոգին իր առաքյալներուն։ Այս նույն առաքյալները իրենց ճշմարիտ ինքնության գիտակցությամբ գրցան հալածանքի եւ փանդի առանցնության դիմաց կենալ եւ ինչպես առաքյալը գսե նպատակը դիտելով թեպի Քրիստոս Հիսուսով եղած Աստծո վերին գոչումին մրցանակին վազել։ Մենք չնդրեցինք այս ծանր օրերը, այս ծանր օրերը հասան մեզի, բայց մենք գնանք ընտրել Քրիստոսի նայելով իր հետ անցնել այս 40 օրերը եւ անգյանտին եկած բոլոր փորձառություններն ու փորձությունները եւ հոբի հետ ասել ես չեմ գնար տեսնել զանիգա, իսկ անիգա գիտե իմ ջամփաս։ Աստված մեր բոլորին հետ է այսօր այս վիճակներուն մեջ զորացնելու իր Սուրբ խոսքով, Սուրբ ներկայությունով, որովհետեւ անցնենք այս օրերնալ եւ երբ իդ նայենք, տեսնենք, թե մենք կպատկանենք իրեն, մեր ինքնությունը Քրիստոսով է։ Ամեն։
Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծուին սերը, Սուրբ Հոգուին հաղորդությունը մեզի հետ լա։ Ամեն։